fine as this. I did this. Սրտանց շնորհավորում եմ, այսօրը բացի միապետի ծննդյան օր լիներուս, որ նշվում է, այլ նշվում է որպես միասնության և համերաշխության օր։ Ընդունեք իմ և մեր ժողովրդի կողմից անկեղծ շնորհավորանքները, նոր հաջողություններ, ձեռքբերումներ, տակնի գիտության մեջ, մշակույթի մեջ, թե ֆուտբոլում։ Շնորհակալություն, շատ ուրախ եմ հանդիպել ձեզ հետ և նաև շատ ուրախ եմ այս հնարավորության համար կնարկել մի քիչ մեր հայ-նիդերլանդական երկողմ հարաբերությունների մասին։